Անկարայից այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի Բաքվից Հայաստանի սահմանադրությունը փոխելու նախապայմանները կրկին թմբկահարվում են խաղաղության համաձայնագրի դիմաց։ Երևանը երկու դեպքում էլ ասում է, քննարկելու հարց չկա։ Սահմանադրությունը ներքին գործ է, իսկ արտատարածքային միջանցքը կարմիր գիծ։ Ճնշումներով հնարավոր կլինի արդյոք նոր զիջումներ կորզել Հայաստանից։ Թուրք-ադրբեջանական պահանջների ցանկան սպառ է, երբ որ դիմացը տեսնում են կամակատար իշխանություններ, որոնք նախնական հանձնառություններ ունեն կատարելու եւ անգամ որոշակի խոստումներ ունեն այդ ուրեմն հանձնառությունների հետ կապված, բնականաբար իրենք այդ ցանկի հերթական դրվագները ներկայացնելու են եւ երբեք չեն դուրս գալու այդ խնդիրները, քանի դեռ իշխանությունները չեն գործում ազգային շահերից եւ պետական շահերից։ Ճանապարհների բացմանը որևէ մեկը դեմ չէ, ասում է դեսպան Աղաջանյանը։ Հարցն այն է, թե ինչ պայմաններով դրանք կգործարկվեն, ինչ օգուտ կբերեն Հայաստանին ու իրավազորության ներքո կլինեն։ Դիվանագետը տեղեկություն ունի, որ ապաշրջափակվող կոմունիկացիաներն արևմտյան վերահսկողությանը հանձնելու հարց է քննարկվում։ Եթե մենք հետևենք դրան զուգահեռ իշխանությունների կողմից ամենատարբեր այսպես խողովակներից, երբեմն սպրդող արտահայտություններից, ապա մենք կհասկանանք, որ ոչ միայն համաձայնել են այդ կլինի ճանապարհ, թե կլինի տարածք ուրեմն տրամադրելու, այլև համաձայնություն կա արևմտյան ընկերության կողմից այդ ճանապարհի սպասարկումը իրականացնելու, փաստացիորեն մեր ինքնիշխանության զիջման առումով, և դա փորձ անելով ներկայացնել որպես այսպես ինքնուրույնության պահպանման մեխանիզմ։ Թուրք-ադրբեջանական պահանջների մյուս կողմում Թեհրանն է, որն այժմ հայտարարում է, կողմ է Նախիջևան-Սյունիք ճանապարհի գործարկմանը Հայաստանի ինքնիշխանության ներքո։ Էրդողան Ալիև տանդեմին զսպելու հարցում որոշիչ կլինի արդյոք Իրանի ձայնը։ Այն, որ Իրանը մեր հարավային սահմանում եւ Նախիջևանի հատվածում համապատասխան քանակով զորք է պահում արդեն երրորդ տարին շարունակ, նաեւ ցույց է տալիս, որ նրանք բացարձակապես եւ իրենց հայտարարությունները քաղաքական դրամասին են վկայում, որ նրանք բացարձակապես չեն հանդուրժելու այստեղ սահմանների որևէ փոփոխություն, որի արդյունքում կուժեղանա լինի դա արևմտյան գիծ ՆԱՏՕ-ական, թե լինի դա թուրքական ներկայությունը, որով ինքը լիակատար օղակի մեջ կհայտնվի իր թշնամական պետությունների կողմից։ Վաշինգտոնյան վերջին եռակողմից հետո կոնկրետ պայմանավորվածության կամ արդյունքի վերաբերյալ հայտարարություն չեղավ։ Մեկ հուսադրող միտք հնչեց միայն Միացյալ Նահանգների պետքարտուղարից, թե կողմերը շատ մոտ են համաձայնությանը։ Փաստաթուղթ կոչվածը ինքը շատ հում է, այնտեղ մեզ համար որևէ հարց չի լուծվելու, այնտեղ ինչ էլ որ գրված լինի, դա լինելու է ադրբեջանական թելադրանքով եւ հերթական ադրբեջանական պահանջներ բավարարելու համար, իսկ ադրբեջանը այսօր ցանկություն չունի գնալու այդ քայլին, որովհետեւ ինքը այդ փաստաթղթի ստորագրումից անմիջապես հետո ունի հանձնառություններ իրանական ուղղությամբ, որ պիտի կատարի, որի ցանկությունը չունի, եւ փորձ է անում այդ պրոցեսը ձգձգելու միջոցով մի կողմից հայկական հատվածից ստանալ էլ ավելի զիջումներ, եւ մյուս կողմից ժամանակ շահել, որպեսզի աշխարհակահաղական իրավիճակը փոխվի եւ այդ իր հանձնառությունները կատարելու անհրաժեշտությունը դուրս գա։ Այնինչ դրված է այսօր բանակցային սեղանին, ըստ դիվանագետի, ինչ որ սկզբունքների դիմաց Փաշինյանից ստորագրություն կորզելու ճանապարհ է։ Իսկ Վաշինգտոնին սա պետք է ոչ թե իրական խաղաղության հասնելու, այլ սեփական հաղթանակ ամրագրելու համար։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։